Բարև ձեզ սիրելի հայրենագիցներ, այսօրվա զեկույցիս նյութն է Արցախայության ներգավիճակը, Ղարաբաղի հարցը և Հայաստանի ներգա վարչագարքի վարմունքը։ Բոլորս գիտենք, որ ներգայիս Արցախ աշխարհը բարբված է, Փռնակրված է Ադրբեջանի կողմեն, փռնությամբ դեղահանված են 100,000 եւ ավելի հայեր, եւ քաղաքականի վիճակի մեջ են, ինչ գնե Հայաստանի պետությունը եւ ինչ հրավաց 5 տարվա ընթացքում։ Նիկոլ Փաշինյան վարչապետ դառնալ է ետքը, Հայաստանը եթե 2 քայլ առաջ արավ, 10 քայլ ետ գնաց։ Արդարադատությունը մասնագիտորեն, դնդեցությունը մասնագիտորեն, որոշ օրենքները մասնագիտորեն բարելավեցան, բայց մագերեսային են։ Գաշարագերությունն ունիմպես մագերեսային էր, բայց մենք գործունեցինք միջազգային հայկական վարգը, ոչ միայն վարգը, գործունեցինք հսկայածավալ հողադարածք, յոթի շրջանները, Թաշտային Ղարաբաղը, ներգայիս Լեռնային Ղարաբաղն է, եւ մնացինք ջզմված ձվեն մը Հայաստանի Հանրապետության հողադարածքով, որ ազ վարչագարկը անմիտորեն, անհերադեսորեն, անազգայնորեն գծե Ադիգա Հայաստանի սահմաններն են, Ադիգա Հայաստանի տարածքային ամբողջականությունն է, ասպիսի ապազգային արդահույդություններ գրեթե չէր եղած, և գծե Ադրբեջանի հողադարածքը 68,400 քառակուսի կիլոմետր, այսինքն մեր պատմական հողադարածներեն 100 տարվա պահանջատիրությունին ինքը հրաժարի։ Եթե վարչագարկ մը կամ վարչապետ մը ասպեցի արդահայտություն գնե միջազգային ադյանեն, ինչու պետք է Հայաստանի վարչապետի թիրքի վրա պահվի։ Իհարկե ինքը չուզեր հրաժարի, բայց ժողովուրդը միթե մերաց է Հայաստանի մեջ, մահակունի մեջ է, ընդդիմադիրները ուր են, մտավորականությունը ուր է, ըսպիրքը ինչու չարթնար, որ ինքը պահանջադիրը լասելով, որ հողադարածքը, որ ներգայիս Ադրբեջանը կրաված է, Հայաստանի չի պատկանիր, և Հայաստանի վարչապետը օրինական գերբով իրավունք չունի նման արդահայտություն ունելու, հակաօրինական է, եւ որպես հակաօրինական պետք է թադվի եւ թադաբարտվի։ Ադրբեջանը, որ ներգայիս Ղարաբաղի կամ Արցախի հայությունը քաղաքական վիճակի մեջ է, խեղճ գուրակ, Հայաստանի ժողովուրդը գրնա որչապ օգտակար լալ, ասպես կոչված պետականությունը որոշ նյութական նպաստներ գուտա, մագերեսային է, շբար է, մարդիկ իրենց ցարերով քերեզմանները, շենքերը, դուները, այքիները, հանքերը լքած, մարդավորված լքած եկած են Հայաստան, որ գյանքերին ազատ են։ Պետք էր ասի, չէր,
Գարելի չեր առաջարներ գարելի էր ով չրավ ներկավ հարչակարգը ինչ պետք է ընել թարմանելու համար պետք է վերադառնան արմատներուն արմատները հայկական հարցն է Ադրբեջանի խելք տվող ուղղություն տվող զորակցողը զինվորական գեպող օգնողը Թուրքիան է։ Բոլորս գիտենք Թուրքիան և Ադրբեջանը գուզեն Հայաստան առանց հայերու։ Կամ ըստրգա ցած ենթարկվին իրենց։ Ադե հային հերանգարը Հայաստան երգիր տրախտավար։ Ատ երազային հերանգարը ինչ եղած է, աց վարճագարկը կայքայած է, մեկ հայի մյուսին թեմ անած է, բարագդած է, ինչ պետք է ընել, աց վարճագարկը պետք է վերացվի օր առաջ, Որչապ երկար դեպի աչապ ավելի վնաս պիտի հասցնի ոչ միայն Հայաստանին կամ Արցախայության ալ հայտադին արմատները գերթա 1920-ին Սևրի թաշնակրի որոշման League of Nations-ի հայտարարության որ գցե Հայաստանի միացյալ Հայաստանի հողադարած կհայրուված 62,000 քառակուսի կիլոմետր։ Ատ պիտի ներգայացվի միջազգային թադարան։ Դո միջազգային թադարանը որոշ է, որ հողադարածքի որ մասը Ադրբեջան կգոչվի, որ մասը Հայաստան։ Եթե նման միջազգային որոշում չլա, թույլ, դգար, հաղթված, բարդված, սնանգացած մտայնությամբ վարչագարկ գա Հայաստանի մեջ, չի կրնար թիմակայել ոչ Ադրբեջանին, ոչ ալ Թուրքիոն։ Թաշնագիցներ պիտ պնդրեն, այո, բայց թաշնագիցները գոգնեն քեզի, Եթե թուն քու բաբերգանական հողի դեր թարնաս, հայրենադրություն ունես, այս ներգայիս վարչագարկը և վարչապետը հայրենադրություն չրին և չեն ուզերնել և միջինեն։ Ադոր համար է, որ արցախայություն աս վիճակի ացավ։ Ուրեմն, վարչագարկը պիտի փոխվի, Մդային օրեն, վարմունքը միտ փոխե, գաման փոխչությամբ։ Ինչ կայլեր պետք է արնե։ Որս են, հայդար արեն, որ ներկա Հայաստանը, իրավահաջորդ է 1918-ի Հանրապետության։ Ատ որ ընեն, մենք իրավացու գտարնանք League of Nations-ի հատկացուցած 162,000 քառակուսի կիլոմետրին։ Եվ հրճագե միաժամանակ, որ դեր բետրոսյանին ալմադահատայի մեջ հայդարարության Սարկսյանի, Քոչարյանի և Փաշինյանի վերջերս հայդարարած, որ Հայաստանը 29,800 քառակուսի կիլոմետրը, որ սովետական վարչարական հողադարած կա, Ադիգա չէ Հայաստանի հողադարածքը։ Մնացյալ հողադարածքը, որ Հայաստանի կպատկանի, 162,000, մեծ մասամբ Թուրքիան կրաված է, և մաս մնան Ադրբեջանը։ Ասի միջազգային օրեն ընդունված է։ Միջազգային օրեն Ադրբեջանը քարտեզ չունի հողադարածքի։ Թող միջազգային թադարանը որոշի։ Քանի որ Փաշինյանը
Հայրենադիրություն եւ ազգադիրություն չներ։ Ինքը հրաժարեցավ Արցախահայերու ցանկի ապահովությունը եւ պաշտպանությունը։ Բացի բաց հրաժարեցավ 2020-ի նոյեմբեր 10-ի հայդարարությունների յետքը ներգա վարչակարգեն որևէ մեկը Ղարաբաղ չի այցելած։ Մեկ զինվորական այցելեց եւ ադոր պաշտոնան գրի։ Ոչ Փաշինյանը կացած է, ոչ խորհրդարանի նահանգահը կացած է եւ ոչ քբիականներ են, որ եմ մեկ այցելած է այնտեղ։ Ինչու համար? Որովհետև ինքը փերանացի որոշ խոստումներ տված է Ալիևին։ Ենե գրնամ մերջել, բայց գործարանագերվին ադե։ Այսինքն հրաժարած էին, որոշած էին, որ Արցախը պիտի հանձնվի Ադրբեջանի։ Հիմա աս Արցախահայությունը ինչ պիտին է։ Հայաստանի ժողովուրդը եւ Արցախահայությունը պետք է սկսի ցույցեր ունել Հայաստանի մեջ։ Մեր հողերը գուզենք վերադառնան մենք բաբենական հողերուն։ Այդպես կլա, որ միջազգային կարծիքը, Միրսկի խումբի երկիրները, եվրոպական պետությունները գորոշեն միջազգային խաղաբաներ դեղավորեն Արցախի մեջ եւ թուրություն կուտան, որ Արցախահայությունն իրենց տուններին վերադառնա։ Եթե աս շարժումը շարունակվի եւ Փաշինյանը հեռանա եւ անցումային կառավարություն լինի Հայաստանի մեջ, ավելի կհաստատվի, որ Արցախահայերը իրենց հողադարածքին դերն են եւ ոչ թե Ադրբեջանը։ Մինչ այդ միջազգային թադարանի մեջ այդ թադը կհառաջանա։ Երբ որ թադը որոշվի եւ սահմանները որոշվին Ադրբեջանի եւ Հայաստանի սահմանագծում, սահմանազդում գլա։ Իսկ Թուրքիոյը դինչ, ինչպես զի ասի գա հայկական հարցն է, Թուրքիան գուզե հայերու մտքեն բնաչնչել, ոչնչացնել հողային բանչադիրությունը, հադուցումը, վերաբերողներու, հայրենազրկվածներու իրավունքները։ Եվ Փաշինյանը ազ կայլերով գցուցադրե, որ ինքը համաձայն է ադ Թուրքիո բարդանդանքի, ճանշնալով ներգա Հայաստան Թուրքիո սահմանները եւ աբակային, եւ որ հայ թադը մենք միջազգային թադարան դանենք, արքեկներու պիտի հանդիպինք, որովհետեւ Հայաստանի վարչապետը իր կառավարությամբ հրաժարած է Արևմտյան Հայաստանի։ Հայերս համաձայն են անոր, հայերս իրավասություն դված ենք Փաշինյանի նման որոշում առնելու, կամ ինքը իրավունք ունի։ Ոչ, եթե իրավունք չունի, անորեն ազգամնաս գործունեություն կտանի, ուրեմն ինչ պետք է ներ, ներգայիս ամիջական երեք լուծում կա։ Մեկ,
Արցախայությունը եւ Հայաստանի ժողովուրդը Հայաստանի մեջ ցուրտերն են կորալով մեր հողերը, մեր բաբենական հողերը, բահանջելով Արցախի հողատարածք։ Երկրորդ, Պաշինյանի անմիջական հերացումը, առանց հետաձգելու։ Երրորդ, միջազգային թատարանդանի հայկական հարցի հիմնական գետը, այսինքն Հայաստան ներկայացնանը ըլլալով իրավահաջորդ առաջին հանրապետության իրավացու է League of Nations-ի 162,000 քառակուսի կիլոմետրի։ Միաժամանակ միջազգային թատրոն դարվի Ուիլսոնյան իրավարար վճիրը, ատ որոշումեն ետկը սահմանակծում, սահմանազատումը։ Ադրբեջանը եւ Թուրքիայը եթե ուզեցին Հայաստանի հետ խաղաղություն, ատ միջազգային որոշումի վրա դնում։ Արցախայությունը գվերատանա իր հողադարածքը ոչ միան լեռնային եւ թաշտային Ղարաբաղ, այլ հուսով եմ նաեւ յոթը շրջանները, Արձվաչենը եւ Քարթվանը եւ Նախիջևանը։ Ասպիսով մասնագիտորեն հայկական հարցը եւ Ղարաբաղյան հարցը գլուձվի եւ Հայաստանի մեջ գդիրե ազգայնական պետականություն, որ պետք է փարբոխվի սահմանադրության փոփոխությամբ և դառնա համահայկական պետականություն, այսինքն բոլոր ծնունդով հայերու կաքացություն դրվի, որպեսզի Հայաստանի բնակչությունը դառնա 10 միլիոն։ Այս խոսքերով կփակեմ այսօրվա մեր ձեգույթը մինչև հաջորդ հանդիպում։